Հայաստանի ԵՏՄ-ի անդամակցությունը ոչ մի կերպ չի ազդելու Համաշխարհային բանկի և Հայաստանի հարաբերությունների վրա։ Այսօր լրագրողների հանդիպմանը վստահեցրել է Համաշխարհային բանկի Երևանի գրասենյակի տնօրեն Լորա Բեյլը։ Նա նաև տեղեկացրել է, որ Համաշխարհային բանկը պատրաստվում է 74 միլիոն դոլար արժեղությամբ վարկ տրամադրել Հայաստանին։ Մենք կօգնենք կառավարության առավել օպտիմալ օգտագործել գումարները։ Մեր կարծիքով Հայաստանը հիմա աշխատատեղերի ստեղծման կարիք ունի և հուսանք միջոցները կուղվեն գյուղերում և քաղաքներում այդ խնդրի լուծմանը։